Հայոց ցեղասպանության պատմությունն ամերիկացի ուսուցիչների ուշադրության կենտրոնում է։ Արդեն 3-րդ տարին ուսուցիչները Հայաստանում վերապատրաստվում եւ ուսումնասիրում են 1915 թվականին հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ Genocide Education Project կազմակերպությունն ավելի քան 25 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրականացնում է ամերիկացի ուսուցիչների վերապատրաստման ծրագիրը։ Կազմակերպության տնօրեն Ռոքսան Մաքաշյանը պատմում է, տարիներ առաջ որոշեցին վերապատրաստումն անցկացնել Հայաստանում, Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում, որպեսզի ԱՄՆ-ի տարբեր դպրոցներում դասավանդող ուսուցիչները հնարավորություն ունենան տեղում ծանոթանալու իրական փաստերի, արխիվային փաստաթղթերի ու արձանագրված իրողությունների հետ։ Արդեն 3 դարվա ընթացքում ունենք 45 Gen-Ed Teacher Fellows եւ կներգայանան 32 տարբեր նահանգներում մեջ։ Պիտի փորձենք, եթե գնանք շարունակել աս պրոժեն, ամբողջ 50 նահանգներուն հասնել։ Երբ Տիկին Մաքաշյանը մեզ մոտ եկավ եւ առաջարկեց նման ծրագիր իրականացնել, անկեղծ ասած մի փոքր թերահավատորեն մոտեցանք, որովհետեւ 15 ուսուցիչներ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր նահանգներից։ Այն դեպքում, երբ որ նահանգային կրթական օրենսդրությունները չեն ենթադրում, որ դասագրքերի կամ կրթական ծրագրերի մեջ պետք է ներառել հայոց ցեղասպանությունը, պետք է գային վերապատրաստվելու այստեղ, սակայն որոշեցինք, որ միգուցե դրանից ինչ-որ բան դուրս կգա։ Արդյունքը այնպիսին է, որ այժմ մենք ենք փորձում որոշ մեթոդներ վերցնել իրենցից եւ կիրառել մեր հայաստանյան ուսուցիչների վերապատրաստման ընթացքում։ Կազմակերպությունը հիմնադրվել է Սան Ֆրանցիսկոյում, նպատակը ամերիկյան դպրոցներում հայոց ցեղասպանության պատմության ուսուցումն իրականացնելն է։ ԱՄՆ-ի տարբեր նահանգներում ուսուցումը տարբեր երբ է կազմակերպվում, ասում է Ռոքսան Մաքաշյանն ու նշում. 15-ից 16 տարեկան երեխաներ նավակ դպրոցներում ուսումնասիրում են համաշխարային պատմություն առարկան, սակայն հայոց ցեղասպանության մասին փաստերը շատ հաճախ ճշգրիտ չեն ներկայացվում։ Կառավարությունը չի բնդեր, որ աս կամ աս գրթությունը պետք է ըլլա կամ աս դասընթացները պետք է ըլլան։ Նահանգի կառավարությունը որոշ ուղղություններ կուտա, բայց ճիշտ ամեն մանրամասությամբ չսեր ուսուցիչներուն, որ ինչ պիտի դասավանդեն։ Ուրեմն բավական լայն արիտ կուտան այդ ուսուցիչներուն և թբրոցներուն, որ աշխարհային պատմության դասին կա, ինչ նյութեր պիտի դասավանդեն կամ ոչ, այնպես որ մենք այդ արիտը գործակցենք, որպեսի օգնենք աս ուսուցիչներուն, որ տեսնեն, որ չէ, աս շատ հարմար նյութ մնե, որ դասավանդեն այդ աշխարհային պատմության դասարանին ընթացքին։ Ծրագիրն ունի ռազմավարական նշանակություն, վերապատրաստման դասընթացներին մասնակցած ուսուցիչներն այս ընթացքում ձեռք բերած գիտելիքների հիման վրա պետք է կազմեն հայոց ցեղասպանության վերաբերյալ դասապատրաստում ու տարածեն այն, եւ որ ամենակարևորն է, պետք է վերապատրաստեն իրենց նահանգում դասավանդող եւս 20 ուսուցչի։ Չենք կրնար երևակայել, որ չափ հաջող պիտի լա, ինչ որ եղած է ուսուցիչները այդ չափ լավ գսկան, այսինքն պատրաստված գսկան աս նյութին դասավանդելու, երբ որ վերջանան աս պրոժեն, աստեղը աս դասը օրը, եւ մանավանդ որ միշտ խոսած են մեզի վերջը, որ գհավնին ինչպես կսորվին հայերու մասին, ոչ միայն ցեղասպանության մասին, կտեսնեն հայը ով է, կտեսնեն որ չափ խորունգ եւ երկար է մեր պատմությունը, եւ կանդրադարձնե իրենց ոչ չափ կարեւոր է մեր պատմությունը ընդգրկել իրենց ընդհանուր դասընթացներում մեջ։ Ամերիկացի ուսուցիչները 10-օրյա վերապատրաստման ընթացքում լսում են դասախոսություններ, այցելում տարբեր վայրեր՝ Մատենադարան, Եռաբլուր, Սարդարապատի հուշահամալիր։ Սովորաբար ես եմ թարգմանում ուսուցիչների հարցազրույցները, եւ գիտեք, մի փոքր տարօրինակ եւ շատ գովելի է այն, որ իրենք միանգամից պատկերացնում են, թե աշխարհակահաղական ինչ իրավիճակում է գտնվում այսօր Հայաստանի Հանրապետությունը, թե ցեղասպանությունը իրագործած, ժխտած եւ ժխտող եւ դրա համար պատիժ չկրած պետությունը ինչ աջակցություն ցույց տվեց Ադրբեջանին եւ ինչ
արդյունք ունեցավ դա Արցախահայության համար։ Ռեգինա Գալուստյանը նշում է, հայոց ցեղասպանությունը միայն հայ ժողովրդի պատմությունը չէ, դա համաշխարհային պատմության մաս է եւ անկախ Թուրքիայի Հանրապետության դիրքորոշումից այն պետք է մնա համաշխարհային հիշողության մեջ։ Ամերիկացի ուսուցիչների Հայաստանում վերապատրաստվելու փաստը խոսում է այն մասին, որ վաղ թե ուշ հայոց ցեղասպանության պատմությունը ներառվելու է համաշխարհային պատմությունում։ Թանգարանը պլանավորում է այսօրինակ վերապատրաստման ծրագրեր իրականացնել նաև գերմանացի ուսուցիչների հետ։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։